Անտոն անապատականի խոսքերից։ Մի իղբայր հարցրեց հայր Անտոնիոսին. Ինչ բահեմ, որ հաճո լինի աստծուն։ Ձեր եպատասխանեց. Ինչ որ պատվիրում եմ, պահիր։ Որ él գնաս միշտ աչկերիտ արաջ աստծուն ունենաս։ Ինչ էլ գործես, ունենաս վկայություն սուրբ գրքերից, եւ որտեղում էլ նստես։ Արաք մի շարժվիր կամ բնավ մի շարժվիր այս երեքը պահիր եւ կապրես Հայր բամբոն հարցրեց հայր 안տոնիոսին Ինչ անեմ որ առավել օգուտ լինի ծերն ասաց նրան մի հուսակ օրթարության վրա մի ողբա անցած գործերը եւ եղիր լեզուտ որովայնդ եւ կոկորդդ զգուշապես պահող Հայր アントニウスն ասաց. Մեջ առաջին հայրերը, որոնք գնացին Անապատ, նախ իրենց բժշկեցին եւ դարձան համոտ ու հոգեոր բժիշկներ, ապա այսպէս սկսելով, նաեւ ուրիշներին էին բժշկում։ Իսկ մենք աշխարից դուրս ելնելիս, նախքան մեզ բժշկելը, ձեռնարկում ենք ուրիշներին բժշկել եւ այն acts-ը շոջվում եմ ես վրա եւ հետին ճարիքը լինում է առաջին եւ մեզ վրա է գալիս ծիրոջ խոսքը թե բժիշկ նախ կոան ձե բժիշկի հայր 안տոնյոսն ասաց ինչպես ձկները եթե երկար մնան ցամակի վրա կմեռնեն այնպես էլ կoronavorները եթե ելնելով սենյակից հապաղեն կամ գեղջուկների մեջ շրջեն կզերկվեն հանդարտութենից Այլ պետք է որ զու կտեպիցովը փախչի։ Նինպեսել մենք փախչենք մեր սենյակները, որเปզի չլինի թե դրսում հապաղելով մոռանանք մեր ներսինը, որը մտքերի պատախման արդյունքն է։ Դարթի հասած թե ովքեր հանդարտությամբ մնակվում են անապատում, ազատ են երեք պատերազմներից՝ տեսությունից, լսողությունից եւ խոսակցությունից։ Մի պատերազմ ունեն որնե մտքեր եւ խորհուրդներ Հայր Անտոնյոսն ասաց Միշտ, als geriet araj pahir, երկյուղը եւ յեշիր կո մահվան օրը եւ կապրես աթենք այս աշխարը եւ նրա բոլոր գանձերը հրաժարվենք մարմնի հանգստից Եվ նրա բոլոր ցանկություններից, որով առաստված ուղված կյանք կգտնենք եւ կհիշենք թե ինչ ուխտեցինք Աստծոն, որով եւ բանջվելու մեզանից դատաստանի օրը։ Քախցենք ով իղբայրներ եւ ծարավենք։ Մեր կանանք, ծրտահարվենք, տքնենք, ողբանք եւ հառաչենք ի խորոց սրտի եւ փորձենք մերանձերը թե հաճոենք Աստծուն։ Արհամարենք մեր անձերը, որ շահենք մեր հոգիները։ Հայր Անտոնիոսն ասաց, թե մեր մարմիններն ունեն բնական շարժումներ սերիշինության հետ կառնված, սակայն չեն կարող գործել, եթե հոգին չգամենա, այլ միայն մարմնի անունաս շարаվումով կարթահայթվեն։ Կան նաև մարմնի այլ շարժումներ, որոնք լինում են կերակուրների եւ ըմպելիքների շատութույցից և այլ փապկություններից ու շորայլություններից որոնցից դինում է 아rian եւ sermierk մարմինը անհնարին շarjումների եւ ակամա պղծության գործերի մեջ գցող ըստ արաքելի խոսքի թե մի արբեկ գինով որում զեղությունն Ահա թե ինչու Տերը հրամայում է թե զգույշ եղեք անձրիտ համար։ Միգուցե ձեր սրտերը ցアンドրանան շվայտութիամբ, արփեցութիամբ եւ աշխարհի խոксերով։ Կան նաեւ մռմնի այլ շարժումներ, որոնք պատաղում են ճկնավորներին, դևերի նախանձով եւ հնարներով։ Եվ ձեզ պետք է գիտենալ, որ մռնի շարժումները երեք տեսակ են լինում։ Առաջինը բնությամբ է, երկրորդը wór գրամոլությունից իսկ երրորդը դիվական խորհրդների արկածից։ Միանգամ իղբայներից ոմանք գնում են հայր 안տոնիոսի մոտ իվասն նրան։ Մի խոսք ասամ ես հայր, որով ապրենք։ Ձերը նրանց ասում է. Դուք տեղյակ եք ավետարանին։ Այնտեղ ամեն ինչ բարվոք գրված է, այն կարդացեք եւ կապրեք։ Իղբայներն ասում են նրան. Հայր, նաև քեզանից ենք ցանկանում լսել մի խոսք ծերը նրանց ասում է ավետարանում այսպես է գրված եթե մեկը քո աջ երեսին խփի մյուսն էլ մատուցի նրան այս արեք եւ կապրեք իղբայրները ասում են նրան այդ չենք կարողանել ծերն ասում է եթե չեք կարողանում մյուսը մատուցել ապա նույն կողմին համբերեք ասում են նրան այդել չենք կարողանել Ձերն ասում է. Եթե սա չեք կարողանել, ապա դուք մի եղեք խփողների մեջ։ Ասում են նրան՝ այտել չեն կարող։ Այժմ Ձերն ասում է իր աշակերտին. եղբայրներդ կերակուր պատրաստիր, որովհետև հիվանդ են։ Քանի سی, եթե այս բաները չեն կարողանում կատարել, ես ի՞նչ անեմ սրանց հետ։ Մի եղբոր գովեցին հայր Անտոնիոսի առաջ։ Իսկ նա փորձեց նրան թե կարող է համբերել արհամարանքների։ Եվ երբ գտավ, որ ոչ ասաց նրան՝ դու նման ես Գյուղի, որի դիմացի կողմը զարթարված է, իսկ մեջը հապշտակված ու ģերված ահազակներից։ Հայր Անտոնյոսն ասաց. «Շատերը ճնշեցին իրենց մարմինը ճկունություններով, և հետո հերոհայտնվեցին Աստծոց, քանզի կնոջը ամբջի ճանաչեցին»։ Աստուծո դատաստանները։ Մեր անքայիններից ոմանք գնացին հայր Անտոնիմոթ տեսիլքների շնորհքների մասին հարցուներ անելու, որเปզի նրանից սովորեն հավատարիմ են իրենք Աստծուն, թե տեսիլքները դևերից են լինում։ Եվ երբ եկան նրա մոտ ձերը կանխելով նրանց ասաց, թե ինչպես ճանապարհին ծարավից մեր առ ավ նրանց ավանակը։ Նրանք ասացին՝ դու որտեղից իմացար հայր ասաց նրանց դևերն ինձ ցույց տվեցին իսկ նրանք ասացին menk el ait yekankartsnelo շատ անգամ երբ տեսնում ենք երազներ երբ մեն ճշմարտությամբ կատարվում են երբ մեն ոչ եւ մենք վախեցանք որ միգուցե գայթակղության մեջ ենք եւ ծերը նրանց ավանակի օրինակով սովորեցրեց որ դևերից են բոլոր 기շերային ծնորքները մի ոսորթ էր անապատում Եւ վտեսնելով հայր Անտոնին եղբայրների հետ կտակելիս գաթակղվեց նրանից այդ պատճառով։ Իսկ ձերը այս իմանալով կամեցավ նրա միտքը հաստատել թե պետք է երբեմն զիջել եղբայրերին, ասաց նրան. «Դիր կոննետը արերին եւ ձքիր եւ այն բեսարեց»։ Ձերը դարձյալ ասաց. «ձքիր եւ արեց»։ Ասաց երրորդ անգամ, առավել քան ճապը ձքիր։ Աին ասաց. Եթե ճապից ավելի ձգեմ, աղերը կկործանվի։ Ձերն ասաց նրան. Այսպես է նաև իղբայր Աստծո գործը, եթե ճապից ավելի նղենք իղբայրներին, փույթը կվերանա։ Айլ պետք է երբեմն զիջել նրանց։ Այսն ասելով, որ sorts-ը շատ շահեց եւ գնաց իշտոն։ Իղբայրները նույնպես լծվեցին ուրախությամբ եւ գոհացան Աստծո։ Մի ղբայր ասում է Հայր Անտոնին Աղոթիր ինձ համար հայր Ձերն նրան ասում է Ոչ ես եմ քեզ ողորմում ոչ այլ Աստված եթե դու չփութաս եւ սիրով չխնդրես Աստծոց Հայր Անտոնյոսն ասաց Աստված ցույց տալիս որ այս ազգի վրա նախկինների նման պատերազմ կա Քանզի գիտի որ կտկարանան եւ չեն կարողանա ժոշկալել Այլ կգանորեն Երբ մարդիկ կղղելագարվեն եւ եթե տեսնեն որևէ մեկին, որը ղղելագար չէ, կասեն թե դու ղղելագար ես, քանզի իրենց նման չէ։ Հայր Անտոնյոսն ասաց թե հնազանդությունը եւ ճախքը հնազանդեցնում են դասաններին։ Հայր Անտոնյոսն ասաց հայր Պիմենին թե մարդու մեծ առաքինությունն այն է, որը միշտ թվի հանցանքները եւ դնի դրանք աստուծո առաջ եւ դիմանա փորձություններին ոչ մի չնազատելու վերջին օրը քանզի արանց պոզիցիոնների ոչ ոք չի կարող մտնել աստուծո արքայության քանզի ես դեսատե շտամո բոլոր ցանցերն ու вороգայտները երկրի վրա սփռված եւ հառաչելով ասացի թե ով կարող է բրցնել սրանցից Եվ ծայն լսեցի երկնքից, որ ասում էր թե խոնարությունը կփրկի եւ ձերծ կպահի այդ ամենից։ Հայր Անտոնյոսն ասաց. Երբ մեկը ծածկում է իր ənկերոջ ցանկներն ու մեղքերը, Աստված էլ նրանն է ծածկում։